ነገር ይወራበላል መሰለኝ ይገደኝ ረስተራማይ ናፍቆታቸው አፈቀን ማይታወቁ ይባል ይደናል ተቃውና ዳፍራይ ከማን ይባል ይዘማና ይማነሽማን ወሮሽ ረስተራማይ ሰፋቃ ወደለ ይደኝ ይዋቆ ሽምባንደሉ አጣቆ አጣባው ተናፋሪት እንት በላንስ ወቃ መካኒዝም ያመሉ አድሩ ወደለ Ես ուզում եմ ասել, որ գիտեք, նման արտահայտությունները որևէ կերպ չեն տեղավորվում իրավական պետության շրջանակներում և նորից պիտի կրկնեն, որ սահմանված կանոնները պետք է հստակորեն պահպանվեն, եթե չեն պահպանվում, ինչպես այլ իրավակարգավորումների դեպքում կան սանկցիաներ։ Եթե ինչ-որ ռեստորան այսօր հայտարարի, որ այլևս հարկային պարտավորությունները չի կատարելու, ինչ կպատահի։ Պարզ է, որ կլինեն դրա հետևանքները, իրավական հետևանքները։ Եվ նորից վերադառնալով, այո, ես բազմիցս կրկնում եմ, որ ցավոք սրտի այս համավարակը ստեղծել է ճնշում եւ առողջապահական համակարգերի, եւ տնտեսությունների, եւ ընդհանրապես ազգային անվտանգության առումով շատ լուրջ մարտահրավեր է։ Բայց ո՞րն է մեր ճանապարհը։ Եթե մենք չենք կիրառում սահմանափակող միջոցառումներ, ապա ինչ իրավիճակի առջև ենք մենք կանգնում։ Շատ ավելի վատ եւ առողջապահական եւ տնտեսական եւ բոլոր առումներով։ Այսինքն ճիշտ ժամանակին կիրառված սահմանափակող միջոցառումները մեզ հնարավորություն են տալիս պաշտպանելու առաջին հերթին մարդկանց կյանքն ու առողջությունը, բայց նաեւ տնտեսությունը, նաեւ հենց նույն ռեստորանների, նաեւ նույն համերգային եւ այլ գործնեությունը, որովհետեւ եթե մենք ունենում ենք կառավարելության շրջանակից դուրս հիվանդացության աստիճան, ապա բոլորս հասկանում ենք, որ այդ խնդիրը արդեն անդրադառնում է բոլորիս վրա։ Միանշանակ, իհարկե։